1070 թրիչք 100-ից ավելի աշխատակից եւ նորուղություններ։ Հայաստանի ազգային ավիափոխադրող Flyer-ն ավելի քան 1 տարի է երկնքում է։ Ավիաընկերությունը առաջին թրիչքը իրականացրել է 2022 թվականի հուլիսի 3-ին եւ այս պահին ունեն ուղություններ դեպի Թբիլիսի, Թեհրան, Բաղդադ, Սանկտպետերբուրգ, Սոչի, Մոսկվա 2 օդանավակայաններ եւ այլն։ Ընկերությունը մտադիր է մինչեւ 2023 թվականի վերջն ընդլայնել ուղությունների աշխարհագրությունը։ Անիֆի գործադիր տնօրեն եւ Flyer-ի խորհրդի նախագահ Դավիթ Փափազյանն ընդգծեց. Այս 1 տարվա ընթացքում Flyer-ն ոչ թե բավարարել է, այլ էապես գերազանցել է Անիֆի սպասելիքները։ Մենք Անիֆի տարեկան աուդիտի ընթացքում ավարտ ենք բերում մեր անցյալ տարվա աշխատանքները եւ ակնկալում ենք, որ Flyer-ի կապիտալի արժեքն, այսինքն ներդրումը, որ համատեղ Արաբիա հետ արել ենք, վերագնահատվելու է մոտավորապես 2.5-2.7 անգամ ավելի բարձր, քան ներդրումը ի սկզբանե արվելա։ Դա նշանակում է, որ այդքան 2.5-2.7 կապիտալը ստեղծվել աշխատանքի շնորհիվ։ Դա իհարկե առաջին հերթին մեր գործընկերների շնորհքն է, որովհետև օպերատիվ եւ օպերացիոն բոլոր գործառույթները մենք հանձնել ենք Արաբիային եւ իրենք անում են հրաշալի աշխատանք։ Այնպես որ մենք որպես բաժնետեր, եթե այսպես շարունակենք, կշարունակենք մնալ ծայրահեղ գո։ Հիմնադրումից ի վեր բազմաթիվ հայ օդաչուներ են վերադարձել Հայաստան միանալով ազգային ավիափոխադրողի թիմին։ Նրանցից շատերը 10 տարիներ հնարավորություն չեն ունեցել հայրենիքում աշխատելու, եւ Flyer-ի հիմնադրումով նրանց տրվել է այդ հնարավորությունը։ Ավիաընկերությունն առաջին օրվանից ի վեր վերապատրաստելու ոլորտը բերել ավելի քան 50 բորտուղեկցորդ, որոնք համաշխարհային ստանդարտներին համապատասխան կրթություն եւ վերապատրաստում են անցել ու պարբերաբար շարունակում մասնակցել նոր դասընթացների, իրենց հմտությունները զարգացնելու համար։ Անդրադառնալով արկա խնդիրներին, Փափազյանն ընդգծեց. այս պահին դրանք կան, սակայն ոչ բոլորն են վերաբերվում Flyer-ի աշխատանքին եւ գործընկերոջը Air Arabia-ին։ Դա առաջին հերթին վերաբերվում է Եվրոմիություն թռնելու սահմանափակման, այսինքն որ փաստորեն մենք չենք կարող այն արագությունով, որ ուզում ենք զարգանանք մինչև այդ սահմանափակումը չվերանա, բայց կրկնում եմ, մինչև օրս եւ հատկապես անցյալ տարվա ընթացքում արդյունքները ֆինանսական տեսանկյունից գերազանցեն։ Flyer-ն ավիաընկերությունը աշխատում է շատ խիստ անվտանգային ստանդարտներով եւ պահպանում է բոլոր անհրաժեշտ կանոնները։ Ավիաընկերությունը Հայաստանում միակն է, որն անցել է IOS աուդիտը, որն ավիացիայի ոլորտում ամենաբարձրն է համարվում։ Այն ընկերությունները, որոնք կարողանում են անցնել այս աուդիտը, համարվում են աշխարհում ամենաբարձր անվտանգություն ապահովող ավիաընկերությունը։ Գայանե Գաբոյան, Հայկ Բարսեղյան, Armenpress։